շատ լավ որակով ասֆալտ է դրել։ Դուք նկատեցիք դա։ Տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանը առաջինն ինքը հարցուղեց լրագրողներին Տավուշի մարզ առաջին աշխատանքային այցի առաջին կանգառում Դիլիջանում, ծանոթանալով միջպետական ճանապարհի 86-րդ հատվածում իրականացվող նորոգման ընթացքին, ջրահեռացման առումով դեռ քննարկվելիք և անելիք կար։ Հիմա մենք կանգնել ենք մի հատվածում, որը անորակ հիմք է առաջացել և պարոն նախարարին հարց բարձրացվեց և անմիջապես արձագանքը եղավ։ Խնդրի վերջնական կարգավորման նպատակով ըստ նախարարի մի քանի օրով այս հատվածում կդադարեցվի աշխատանքը։ Սևան Դիլիջան թունելից մինչև քաղաքի կենտրոն ձգվող 12 կիլոմետր 800 մետր ճանապարհի նորոգման համար հատկացվել է 1 միլիարդ 170 միլիոն դրամ։ Շինարարությունը համատեղ իրականացնում են Խաչհար ընկերության և Իջևանի ճանապարհաշինարարները։ 2003 թվականին Լինսի հիմնադրամի միջոցներով նորոգված ճանապարհը ինտենսիվ երթևեկությունը և լեռնային բարդ ռելիեֆը դարձրել են դժվարանցանելի։ Ազգային ժողովի ընտրությունը ներից առաջ բնակիչների հետ հանդիպմանը Հանրապետության նախագահի խոստումն է։ Սևան Դիլիջանը և Երևան Աբարան ճանապարհները այս տարվա ծրագրում չկային։ Էլի նախագահի հանձնարարությամբ մեր պետական բյուջեի տնտեսումների հաշվին սկսվել են այդ երկու կարևոր ճանապարհների հիմնանորոգումը։ Եղանակը ևս օգնում է աշխատանքը նախատեսված ժամկետից շուտ ավարտին հասցնելուն։ Որակից և աշխատանքներից այսօր շատ գոհ եմ, ժամանակի առումով նրանք խոստացել են, որպիսի հոկտեմբերի վերջի փոխարեն աշխատանքները ավարտեն սեպտեմբերի վերջին, դու գիտեք ճանապարհային շինարարության մեջ շատ կարևոր դեր է կատարում եղանակները։ Ավտոմեքենաների երթևեկին պատրաստ է մեկ այլ կարևոր տեղամաս։ Անցյալ տարվա հոկտեմբերի մարդկային զոհերով ուղեկցված սողանքից ավերված Վանաձոր Վրաստանի սահման միջպետական ճանապարհի 400 մետր հատվածը ոչ միայն ամբողջովին վերականգնվել է, այլև հուսալիորեն պաշտպանված է։ 3 մետր բարձրությամբ, մոտ 9 մետր ներքևից լայնությամբ հողային պատնեշ ենք ստեղծել, որ ցանկացած շարժվող քար կարողանանք դրա հետևի մասում որսանք և ճանապարհ երթևեկությանը չխանգարենք։ Ոչ մի վտանգ չի սպասվում և չել սպասվելու։ Պետբյուջեի տնտեսման հաշվին հսկայածավալ աշխատանք է կատարվել, երկու ամսում մաքրվել է 245,000 խորանարդ մետր հողազանգված, կառուցվել 2920 քառակուսի մետր ճանապարհային պատվածք։ Այս ժամաղետի մասին հուշում է միայն զոհերի հիշատակին կանգնեցված հուշաքարը, որը փլվածքի բերած քարաբեկորից է։ Նախարարը կարևորանելիքներից համարեց նաև աղետների հնարավոր կանխարգելումը։ Իր այցը Գագիկ Բեգլարյանը եզրափակեց Ապարանում, որտեղ էլ մեկնարկել է 3 կիլոմետր 900 մետր երկարությամբ ճանապարհ։ Նախարարի խոսքով ամենակարևոր պահանջը որակն է լինելու։